Նոր, կրկնապատկված 8 Jaguar E-Pace և 100 iPhone աճարաբեթում, ամեն օր մեկ դուռը բացիր անվճար։ Պարոն Պետրոսյան, ազգային ժողովի պետահավական հարցերի մշտական հանձնաժողովը մերժեց օրենքի ձեռային նախագիծը, որը որ ենթադրում էր սահմանադրական կարգի տապալման վաղեմության ժամկետը վերացնել, ինչ պատճառաբանությամբ եւ սպասում էիք նման, այսպես ասած, սցենար։ Եթե սպասելիքների տեսանկյունից նայենք, ես այլ սցենար չեմ սպասում արդեն, որովհետև կառավարությունը ամառորեն մերժում է իմ բոլոր նախագծերը։ Դա այլ հարց է, չեմ ուզում խորանալ։ Իսկ նախագծի բովանդակությունը կայանում է հետևյալում, որպեսզի մեր հարգարժան ազգաբնակչությունը իմանա ինչի մասին է խոսքը։ Չնայած հանձնաժողովի նիստը գիտեք հրապարակային էր, կարելի էր դիտել, բայց այնուամենայնիվ, տեսեք, կան հանցագործություններ, որոնց վտանգավորության աստիճանը, բնույթը հաշվի առնելով, քրեական օրենսդրությունը նպատակահարմար է գտել դրանց համար չսահմանել վաղեմության ժամկետ, այսինքն անկախ նրանից, թե քանի տարի է անցել այդ արարքը կատարելուց, եթե բացահայտվում է այդ արարքի փաստը եւ դրանում մեղավոր անձը, ուրեմն այդ անձը ենթակա է պատասխանատվության։ Այդպիսի արարքները մեկը չեն, երկուսը չեն։ Քրեական օրենսգրքի 75-րդ հոդվածը շուրջ 8-9 հանցակազմ է այդպիսի թվարկում, որոնք նորից եմ ասում, դրանցում կատարած անձիկ այնուամենայնիվ ենթակա են քրեական պատասխանատվության անկախ ժամանակի մեխանիկական հոսքից։ Հիմա ես էլ այդ եղած հոդվածների մեջ առաջարկել եմ ավելացնել սահմանադրական կարգի տապալումը։ Մենք այսօր ասում ենք, երկրում օրինականություն չի լինի հաստատել առանց սահմանադրական կարգը պահպանելու, ապահովելու, չէ, ասում ենք, որ սահմանադրական կարգի տապալումը դա լրջորեն սպառնում է մեր երկրի ոչ միայն ներքին իրավական, այլև արտաքին պաշտպանական անվտանգությանը, բայց այդ ուր մնաց այդ մեր մտավախությունները։ Ես էլ ասեմ, հարգելի գործընկերներ, եթե դուք իսկապես գտնում եք, որ դա սպառնալիք է մեր ներքին եւ արտաքին մարտահրավերների համար, եկեք սահմանենք քրեական օրենսգրքում, ընդ որում գիտեք, դա քանի որ անձի վիճակը վատթարացնող դրույթ է պարունակում, դա հետադարձ ուժ չունի, չի կարող տրվել, դա տարածվում է օրենքի ուժի մեջ մտնելուց հետո ծագած հարաբերությունների նկատմամբ, այսինքն այստեղ անձնական որևէ բան, որևէ անցյալի դեպքերի հետ սա չի առնչվելու։ Այսուհետ որևէ մեկը, եթե զբաղվեց սահմանադրական կարգի տապալմամբ, նա պետք է իր գլխում իմանա, ինքը իր մեջ իմանա, որ երբ էլ բացահայտվեց ինքը պատասխան է տալու։ Ինձ ասում են դա դու ում համար ես անում կամ ում դեմ։ Եղբայր, ես կարող եմ մարդը շատ խնդրի իր համար ասենք ոտանավոր գրել, ակրոստիկոս ձոնել, բայց ես քրեական օրենսգրքի փոփոխություններ երբեք չեմ ձոնի որևէ մեկին կամ ի վնաս ինչ որ մեկին։ Միգուցե մտավախությունը հենց իրենց մեջ, պարոն Պետրոսյան։ Ես իրենց մտավախությունները ես չեմ ուզում պեղել իրանց գլխից, թող իրանք մնան իրանց մտավախությունների հետ, ովքեր որ ունեն իմ ցանկություն ուղղված է ապագային, որ այն էլ հիմա, երբ Հայաստանը կանգնած է բազմաթիվ վտանգավոր եւ պոտենցիալ մարտահրավերների առաջ, մենք պետք է ամեն ինչ անենք, որ երկրում սահմանադրական կարգը պահպանվի խստորեն, սկսած ես չեմ սիրում այդ արտահայտությունը շարքային քաղաքացի, որովհետև բոլորս էլ հավասար ենք օրենքի առաջ, առաջին քաղաքացուց մինչև թվի իմաստով վերջինը, բոլորս պետք է պահպանենք սահմանադրական կարգը, պաշտոնյա ես, պաշտոնյա չես, առավել ևս պաշտոնյաները, որովհետև կյանքը ցույց է տվել, որ կան պաշտոնյաներ, ովքեր չգիտեմ, գուցե միտեղ իրեն ասել են, նա էլ հավատացել է կամ ինքը իրեն ինքնահամոզել է, որ ինքը ասենք 40-50 տարով եկել է իշխանության եւ ոչ մի խնդիր չունի, նա էլ մտածում է, ասում է դե այս արարքի համար 15 տարի է, էլի 15 տարին կանցնի, հետո ով է իմ հետևից գալացողը։ Ես որպեսզի զսպեմ նման չհիմնավորված լավատեսություն այդպիսի անձանց մոտ, առաջարկում եմ սահմանել, որ կոնկրետ սահմանադրական կարգի տապալման համար մարդը միշտ էլ ենթակա լինի քրեական պատասխանատվության։ Եվ ինձ ինչով է հիմնականում հակադրվել կառավարությունը եւ հարգելով կառավարությանը, բայց ես չընդունեցի իրենց այդ դիրքորոշումները, ասում եմ, բա մարդու իրավունքների եվրոպական դատարանի դատական ակտերին է հակասում սա, չգիտեմ, ստանձնած եվրոպական պարտավորությունների Եվրոպայի առաջ, ես էլ ասացի հարգելի գործընկերներ, մի հատ նորմ վկայակոչեք, ամենաառաջինը մեր երկրի սահմանադրության մեջ,
որովհետև Հայաստանի Հանրապետության կյանքը կարգավորող իրավաբանական ուժի գերակայության տեսանկյունից թիվ 1 ակտը դա Հայաստանի սահմանադրությունն է։ Ինչու է թիվ 1 ակտը, որովհետև այդ նույն սահմանադրության համաձայն սահմանադրությանը հակասող միջազգային պայմանագրերը չեն կարող վավերացվել։ Այսինքն եթե անգամ կան ինչ-որ միջազգային պայմանագրերում, ես իհարկե այս առումով գիտեմ, որ չկան, բայց եթե անգամ լինեն էլ ինչ-որ դրույթներ, մեր համար կարևորը մեր երկրի հիմնական օրենքն է։ Իսկ այդ հիմնական օրենքի առաջին հոդվածում ասում է Հայաստանը սոցիալական, իրավական, ինքնիշխան եւ ժողովրդավարական պետություն։ Այս մեր ինքնիշխանությունը հնարավոր չի պահել, եթե երկրում սահմանադրական կարգը չի գործում։ Հիմա կոնկրետ օրինակներ չեմ բերելու, որովհետև հենց բերեմ, թե ասեն, այ դու ես սրա համար ես, ես էլ եմ ասում, ես կարամ մարդկանց ձոնեմ, ասենք ոտանավորներ, բանաստեղծություններ, բայց հաստատ օրենքներ չեմ կարող ձոնել։ Եվ ասում եմ, որ բանը, իրանք չվկայակոչեցին, իդեպ որևէ իրավադրույթ, ասում են, բա դա ուղղված է, բանը հիմնականում մարդկության եւ խաղաղության դեմ ուղղված։ Բա ներքին կյանքը մեր։ Ինչի մենք մեզնից չենք ուզում պաշտպանել մեզ։ Մենք մեզնից պաշտպանենք։ Մենք անպայման պիտի դրսից հարձակումներից պաշտպանենք, մենք մեր ներսում եթե ուժեղ չեղանք, դրսի հարձակումներն ավելի շատ են լինելու։ Իսկ երկրում պետք է անսասան լինի սահմանադրական կարգը, ով ուզում է լինի իր հավակնություններից, իշխանության գալու իր նպատակներից, ամեն ինչից անկախ նա պարտավոր է հարգել սահմանադրական կարգը։ Եվ ես զարմացա ով ինչից է անհանգստանում։ Սա ապագային ուղղված է, սա զսպաշապիկի դեր է խաղալու։ Նորից եմ ասում, որ ամեն մարդ, ով որ հավակնում է գալ իշխանության, ինքը իմանա, որ ինչ անի, բայց եթե հանգարց սահմանադրական կարգ տապալես, նա այժմ եւ միշտ Հավիտյանս ենթակա է լինելու պատասխանատվության։ Եվ հետո գիտեք, մեկ էլ անընդունելի մի բան, որ արդեն կարելի ասել որդեգրել է այս կառավարությունը, իդեպ նախորդ կառավարությանը շատ նման է այդ առումով։ Կոնկրետ հարցի վերաբերյալ նախագիծ եմ բերում։ Ասում են, գիտեք ինչ, հա, ինքը մենք հասկանում ենք, իրոք դա շատ ծանր հանցագործություն է եւ այլն, բայց ասում են մենք բանը, ապագա քրեական օրենսգրքում ընդհանուր վաղեմության ինստիտուտի նկատմամբ ընդհանուր մոտեցում ենք փոխում։ Այդ հաշվի կառույց, եղբայր ես էլ օրինակը բերեցի, չհասկացանք, ասենք ենթադրենք ձեր կամ իմ երիկամը անհանգստացնում է մեզ, մենք գնում ենք բժիշկը ասում է, հա, բան ճիշտ է, քո երիկամը լավ չի աշխատում, կարող է տա ուրիշ օրգաններ, մեկ էլ նայում աշխիրիդ, ասում է, «Յա մի րոպե, քո աշխիրհի արտահայտությունները ոնց որ մի քիչ դուրս չի գալի, դու տեսողության խնդրեմ էլ ունես, դու կարող ես ասենք գլուխդ շշպում է հաճախակի պատով, գլխապտույտ էլ դու կունենաս, վայ, ես ոնց որ սիրտդ էլ լավ չի, հետո ես եկել եմ մի օրգանը բուժեմ, դու ինձ այդ օրգանը բուժի ճանապարհ դիր, հիմա ես կոնկրետ նկատել եմ, վստահ եմ, համոզված եմ իմ տեսակետի մեջ, որ սահմանադրական կարգի տապալումը դա մեծ վտանգ, շատ մեծ վտանգավորություն ներկայացնող արարք է, հատկապես Հայաստանի արկա իրավիճակում, այս հարևան երկրի հետ այս թշնամանքի, այս կիսա պատերազմական իրավիճակում, մենք պետք է մեր ներսի բարքերը, մեր ներսի կարգերը ամուր պահենք, ոչ թե այդ ավելի վտանգավոր արարքներ էլ կան, այո, քրեական օրենսգրքում կան շատ, բայց հիմա այս արարքը ինչով է վախեցնում, ում է վախեցնում սա։ Ես որևէ անձի նկատի չունեմ, որ ունենամ կասեմ, որևէ մեկի համար սա չի արվում։ Սա արվում է այն մարդկանց համար, ովքեր վաղը միսօր կխախտեն սահմանադրական կարգը կտապալեն։ Հիմա եթե ես մտադիր չեմ երբևէ սահմանադրական կարգ տապալեմ, ես ինչի պետք է դեմ ելնեմ սրան։ Ես իհարկե չեմ ասում, որ ովքեր որ հանձնաժողովում դեմ քվեարկեցին, ուրեմն նրանք իրենց մեջ ուզում են, որ վաղը միսօր հնարավոր համարում են, որ իրանք սահմանադրական կարգ կտապալեն։ Ոչ, չեմ կարող այդպեսի մեղադրանք քաղել։ Բայց ես անձամբ գտնում եմ, որ սա այն արարքն է, որի համար կարելի է այդ հոդվածում 75-րդ հոդվածում այն ավելացնել, գումարել արդեն իսկ արկա մոտ 7-8 թե 9 հանցակազմերի շարքին։ Տեսեք, հարգելի Սևակ, ասենք, եթե ես առաջին նորամուծություն անեի, որ ընդհանրապես որևէ արարքի համար չլիներ վաղեմության ժամկետի հանում եւ միայն այս մի արարք ասեի, գիտեք, իմ մտքով էսպիսի բան անցե, գուցե եւ հիմնավոր լիներ են մեղադրանք, ասեն, ինչ ես գնացել եկել ես, քեզանից բան ես հանարել, բերել ես։ Բայց այդ նույն խոշտանգումը դա մասնագետներն են նաև պնդում, որ խոշտանգումն էլ մարդկության ու խաղաղության դեմ ուղղված չի, բայց ինչի համար է խոշտանգման համար վաղեմության ժամկետը հանված։ Էլի նորից եվրոպական կառույցների բանը, այսպես ասած հավանությամբ հանվել է դա։ Ինչի համար հանվել։ Հիմա այս արարքներ, սա ոչ թե մի անձի դեմ ուղղված, խոշտանգում ուղղված է մեկ կամ մի քանի անձի դեմ, չէ։ Սա ամբողջ հասարակական կարգի դեմ է ուղղված։ Ամբողջ սահմանադրական կարգն է սրա, այսպես ասած, տուժող դե ֆիզիկական անձի իմաստով են ասում, բայց այս դեպքում փոխաբերական իմաստով տուժողը մեր ամբողջ պետությունն է, պետականությունն է, մեր հասարակությունն է։
Ես մնացի իմ կարծիքին, հարգելով բազմակարծությունը, որպես սահմանադրությամբ երաշխավորված իրավունք, բայց ես մնացի իմ կարծիքին եւ ես նախագիծը պնդեցի։ Իդեպ ասեմ, այնպես չէ, որ հանձնաժողովում բացարձակ դիմադրության հանդիպես նախագիծը, հանձնաժողովում քվեարկեցին, եթե չեմ սխալվում, 8 հոգի, թե 9, որից 2-ը կողմ էինք, 3-ը դեմ, չէ, 4-ը դեմ, մնացածը ձեռնպահ։ Եթե չեմ սխալվում, այսինքն ձեռնպահների եւ կողմի ընդհանուր գումարը, ընդհանուր թիվը, կարծեմ թե պակաս չէր դեմերի քանակից։ Պարզապես կողմ ձայներն էին պակաս դեմերից։ Բայց եթե ձեռնպահ է, ուրեմն նշանակում է մարդիկ սկզբունքորեն չեն մերժում իմ տարբերակը։ Դե առաջարկություն հնչեց, բա եկեք ոչ թե բան անենք, վաղեմության ժամկետը հանենք ընդհանրապես, այլ երկարաձգենք։ 50 տարի սարքենք, չգիտեմ 40 տարի, բայց չէ 41-ա պետք է մի երկու հոգի կամ մարդիկ, որ ասում են մենք 40 տարով ենք եկել, այդ մի տարի ավելացնենք, որ իրանք հուսախապ լինեն, էլի իրավաչափորեն։ Բայց կատակը մի կողմ իսկապես սա խնդիր է, սրանք ունենք առաջարկ հարգելի կառավարություն։ Եթե դուք գտնում եք, որ իսկապես 15 տարին քիչ է այս հանցակազմի համար մարդուն պատասխանատվությունից ազատելու, ձեր առաջարկում գրեի, որ գաղափարը ընդունելի է, բայց ասենք առաջարկում ենք ոչ թե ընդհանրապես վաղեմության ժամկետը հանել, այլ վաղեմության ժամկետը երկարացնել։ Անեիք առաջարկ, ոչ մի բան չեն անում, պիտակավորում են, թե բայ իբր սա հակասում է Եվրոպայի առաջ մեր ստանձնած պարտավորություններին, չմատնանշելով որևէ դրույթ թե ինչին է հակասում։ Նոր վերջին պահին հանձնաժողովի աշխատանքի ընթացքում հանգարց մեկն ու մեկի մտքում ծագում է, բա գիտեք ինչ, վատ բան չի, բայց քելեք ժամկետը երկարաձգեիք։ Առաջարկ անեք, ես ասեմ ձեզ հավանականությունը մեծ էր, որ ես կարող եի եւ համաձայնել որպես նախագծի այս դեպքում միակ հեղինակ։ Բայց գալ վերջին պահին փորձել ինչ-որ պատահական լուծումներ առաջարկել, ես այդքան անլուրջ չեմ վերաբերում իմ նախագծին, որ այդ պահին հնչած ամեն մի կարծիք ես պարտավոր լինեմ հանդուրժ բան անել, հաշվի առնել եւ ներառել նախագիծ եւ հետո դրա արարողակարգները մի քիչ բարդ չես կարող պատահական բաներ այդ պահին վերցնել, բոլորը լցնել նախագծի մեջ, դրա համար հիմնավորում պետքա փոխվի, դրա համար բովանդակությունը պետքա բուն նախագծի։ Մի խոսքով ես մնացի իմ տեսակետին պաշտպան եւ այնուամենայնիվ թեկուզ եւ ոչ բացարձակ մեծամասնության դիմադրության, բայց նախագիծը չարժանացավ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հավանությանը, այնուամենայնիվ այն որպես մերժված նախագիծ առաջիկա քառօրյայի ընթացքում դա 3 րոպեի շրջանակներում ինձ կտրվի ելույթի իրավունք եւ ես կներկայացնեմ իմ հերթական մերժված նախագծի բովանդակությունը։ Պարոն Պետրոսյան, մեկ այլ թեմայի գալով մենք այդ մասին իրար հետ շատ ենք զրուցել, խոսքը ատելության մթնոլորտի, անհանդուրժողականության մթնոլորտի մասին է։ Դուք ուղղակի կապ տեսնում եք Գավառում տեղի ունեցած սահմարկեցուցիչ դեպքերի եւ ատելության խոսքի այսպես սոցցանցերից դուրս հորդելու հետ։ Տեսեք, դա կոնկրետ դեպք է, ես ճիշտն ասած մանրամասներին չեմ տիրապետում եւ ինձ իրավունք չեմ վերապահում գնահատական տալ կոնկրետ որևէ մեկի Ինչ խոսք, այն որ երկրում ատելության մթնոլորտը օր-օրի ավելանում է, դրանում ոչ մի կասկած չկա։ Մի կողմից իշխանությունը ասում է, բա պիտի բռնության հրապարակային կոչերը բերեցին, քրեականացրեցին, չէ՞, անցյալ քառօրյայի ժամանակ։ Մենք էլ դեմ ենք, որովհետև շատ թերություններ ունենք, մենք ոչ թե բռնությանն ենք կողմ, այլ այդ վիճակով օրենք ունենալու, որովհետև ամենալավ նպատակը խեղդվում է, խեղաթյուրվում է, ձախողվում է, եթե դրան հասնելու միջոցները ճիշտ չեն։ Ընդհանուր ատելության մթնոլորտը ծաղկում է ապրում երկրում։ Ես ուրիշ օրինակ չեմ բերում, բացեք իմ ցանկացած հրապարակային ելույթի տակի գրառումները նայեք։ Էլ թաղեմ քեզ, մեռնես դու, արա ուզում ես մարդ թաղես, գնա թաղման բյուրոյում թափուր հաստիքի մրցույթի մասնակցի կամ էլ գնա որևէ գերեզմանոցում դառի կամավոր գերեզմանափոր։ Բայց թաղեմ սրան, մեռնի էսի, չգիտեմ, ինչ այլանդակ խայտարակ վիճակ է համացանցում։ Սա քաղաքական այլախոհությունը զսպելու միջոց է ընտրված որպես։ Նախկինում էլ ա եղել, հիմա վրաս շուռ են գալու, ասեն, բայ այն վաղտ եղել է, դուք էլ հեղափոխություն եք արել։ Ես պայմանական եմ ասում հեղափոխություն։ Բա հեղափոխության ամենամեծ արգասիքը պետք է լիներ երկրում համերաշխության մթնոլորտի ապահովումը, որը ոչ միայն չի այլև հետընթաց արվել։ Այս դրա մասին իշխանությունը պետք է մտածի։ Բոլորս պետք է մտածենք, սկսած ինձնից։ Ես էլ պետք է ինձ զսպեմ, երբեմն որ վրդովված եմ լինում, մի քիչ ավելի ցածրաձայն արտահայտ, բայց գիտեք ինչ,
այս համատարած իրար ատելու մեկը մեկին թշնամի համարելու մթնոլորտին պիտի վերջ տրվի։ Հիմա թե գավառի դեպքերը որքանով էին այս ընդհանուր մթնոլորտից սերված, ես չեմ կարող ասել, բայց իմ համար ամենաառաջինը ցավալի էր, հիմա դա լինի գավառում, թե Հայաստանի որևէ այլ քաղաքում կամ մարզում, ցավալի է, երբ որ մեր ներսում են իրար սպանում մարդիկ։ Այս դրա համար ես շատ եմ ցավում եւ ցավակցում եմ մահացածների հարազատներին, ընտանիքների անդամներին եւ հույս ունեմ, որ ինչքան էլ մենք տաքարյուն ազգ ենք, մենք զգացմունքային էլեմենտը մեր մեջ շատ է, բայց պետք է ինչ-որ մի պահի կանգ առնել, որովհետեւ հաջորդ զոհը բերելու է մեկ այլ հաջորդի եւ այդպես շարունակ, իսկ այտենց ուր կարող ենք հասնել։ Մի մարդու, մի հայի կյանք այսօր մենք պետք է պահենք, պահպանենք։ Այդպես ասել, դե որ նա ինձ սպանել իմ եղբորը կամ հորեղբորը սպանել է, ես էլ իր հորեղբոր։ Դե այն շղթան գնում է։ Ճիշտ է, շատ վատ է աչքիդ առաջ տեսնել սպանված հարազատիդ։ Ոչ մեկ թող չասի, որ դե այնուամենայնիվ պետք է բանց այն սառնասրտը, ոչ, բայց մի պահ պետք է կանգնել, որովհետև սենց ինչքան կարելի է շարունակել։ Բայց կոնկրետ չեմ կարող ինձ թույլ տալ որևէ մեկի հասցեին, որևէ բան ասել, որովհետև ես չգիտեմ իրականությունը։